8 տարվա ընթացքում 8 միլիարդ դոլար պարտք են ավելացրել, պետական պարտք։ Ինչ են արել, ժողովուրդ ջան։ Բացի այն ասֆալտից, որը պարզվեց շատ անորակ է, ուրիշ ինչ են արել էլ 8 միլիարդ դոլարով։ Խոսում են թալանից։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանի աշխատակազմի համար տարեկան բյուջեով 60-65 միլիոն դոլար է ծախսվում։ Հələ մի հատ 8 տարվա կտրվածքով բազմապատկեք, կտեսնեք մոտ կես միլիարդ դոլար է կազմում դա։ Ընդ որում, այդ ծախսերի կեսը գաղտնիության գրիֆի տակ են եւ ոչ մի հաշվետվություն հանրությանը չի ներկայացվում։ Խոսում են, որ թոշակներն են բարձրացրել, ասֆալտ են արել, բայց խուսափում են այն հարցի պատասխանից, թե ինչ են արել 8 միլիարդ դոլարը։ Մենք ողջամիտ կասկածներ ունենք, որ թալան է տեղի ունեցել, այն որ շատ էին խոսում իրենք թալանից, թիվ 1 թալանչիներն են։